Հերիքա գզվեք, Տոմա։ Տոմա, ինչ ես անում։ Նու ավելի շուտ տեսնում ենք ինչ ես անում, բայց ինչ ես անում, աղջիկ ջան, ով այստեղ են։ Վայ, ընկերս է։ Ո՞ս թե ընկերս է։ Շուտվանից ես ճանաչում ես տղուն։ Հա, առավոտ շուտվանից։ Եկա գործի գործեր անում, ընկերացանք։ Ամերիկացի է։ Տեսար Լիլի, տվեց քեզ անցավ։ Եկած չեկած Ամերիկա աչքերը բացվեց։ Սոնա արխային, իմ աչքերը ինքան բացա, որ մեռնեմ էլ չի փակվի։ Տոմա, հիմա այստեղ են իրո քո ընկերն, հա։ Հա, ինչի՞։ Բայց ինքը հաստատ ամերիկացի է, պասպորտը տեսել ես։ Վայ, Լիլի, հանգստացի մի հատ։ Մեր մեջ բացի համբուրից ոչ մի բան էլ չի եղել։ Դեռ։ Դե դժվար է լինի։ Այդ տղան եթե քեզ մերկ տեսնի, հաստատ կհիասթափվի։ Դրա համար Մաշա ինքն ինձ մերկ կտեսնի միայն ամուսնությունից հետո։ Գիտես այդքանը չենք պայմում։ Հա, բայց լավ է սիմպաթիա գայա։ Հələ հարցը դա սյանը նման ախբեր ունի։ Չէ, չունի։ Իսկ հեր։ Չէ, Մաշա, ինքը դժվար էլ քեզ հավանի։ Այդ ինչի՞, ի՞նչ պակաս թակուի եմ։ I am a queen։ Մաշա, դու քուին ես, է, դու քուին բուրգեր ես։ Ես հելո պայ, այ լոբստերի բեղ։ Լավ, Տոմա, գոնե այս տղու անունը գիտես։ Ստիվեն, Ջան, Բրադ։ Սակայն ինչ տարբերություն, Զարա, սերը անուն չի հարցնում։ Ոչ, սխալվում ես, Տոմա ջան, սերը տարիք չի հարցնում։ Այդ սերը, որ հայերեն խոսար, հասկանար ու իմանար, որ 33 տարեկանը հաստատ յան կտար։ Միջալից ոնց հանգլերեն 33, արեն ամեն։ Սոնա, հանգստացի մի հատ։ Վայ, ինչ եք ուզում ինձանից։ Հազիվ մեկին կպցրել եմ, ուզում եմ ամուսնանամ, մնամ ստեղ, դառնամ սիթիզան։ Համել հարուստ տղա է, էլի ոտըս ոտից գցած կապրում։ Չի՞։ Աս ի՞նչ ես ասում, Տոմա։ Ես քեզանից ընդհանրապես չէի սպասում։ Բոլոր հայերդ էլ նույնն եք։ Այն Աշոտն էլ ինձ տենց խաբեց։ Աշոտն ո՞վ է։ Երեխա, գլսեցիք ինչ ասեց։ Դե մարդ պիտի մի քիչ է տղա սիրի, որ կարողանա քեզ սիրի։ Նախանձներ, այս մեկը չստացվեց, մյուսը կստացվի։ Ես միևնույն է, մնալու եմ ստեղ ու հասնեմ իմ ուզածին։ Ուզածին թե ուզողին։ Ինձ թվում է, Տոմա, դու application-ը լրացնելուց forward-ի փոխարեն գրել ես forwards։ Հա, բայց այստեղ մնալը շատ շիկառնի ձեայա։ Ես էլ եմ ուզում այստեղ մնալ։ Համեն լավ անգլերեն եմ իմանում։ Օրինո ջան, այստեղ մնալու համար լավ անգլերեն պետք չի իմանալ, այլ լավ հայերեն, որ գոնե մի բանի հասնես։ What the f- Երեխեք, բայց իրոք, Ամերիկան մեծ հնարավորությունների երկիր է։ Քեզ հնարավորությունը տալիս գնաս Կանադա, Մեքսիկա։ Շատ մեծ հնարավորությունների երկիր է։ Կարելի է ջերմոց բացել, լավ հարստանալ։ Սառը ամոթ է։ Աչքս լույս էլի։ Աչքդ ուլտրամանուշակագույն լույս, Տոմա ջան։ Երեխեք, միչև այդ ամեն ինչը որոշել եմ։ Եկեք գնանք In-N-Out հաց ուտենք։ Կուշտ փորո որոշել է ճիշտը։ Մաշա, իսկ ինձ թվում է ուղեղով որոշել է ավելի ճիշտ է։ Համել In-N-Out նշանակում է մտնել ու դուրս գալ, ոչ թե մտնել ու մնալ։ Լսի, a gas station-ի պիստոլետ։ Մինչև քո Ամերիկա մնալը, կխփեմ կմնաս զերիս տակ։ Լավ, լավ, վայ։ Երեխեք, միգուցե իրոք մնանք ստեղ ամուսնանանք, citizen դառնանք։ Սոն, ո՞նց, ստեղ որ ամուսնանում են դառնում են citizen։ Հա։ Դե ուրեմն ես ամուսնանում եմ մեր Պոնչի հետ։ Վի, բագաժը հանձնելուց կարող է պատահաբար ուղեղը տելես հանձնել, հա։ Երեխեք, ասում եմ, ինչի՞ սամալյոտում սաղդ քնեցիք, իսկ ես չէ։ Որովհետև Լիլի, մենք բոլորս քննաբեր ենք խմել, որ ուղեղներս անջատվի ու քնենք։ Հա, բայց Տոմա, ես էլ էի խմել, իմը ինչի՞ չանջատվեց։ Որովհետև Լիլի, անջատված բանը չի կարա մի անգամ էլ անջատվի։ Բայց ժողովուրդ, գիտեք, Ամերիկայի լավը որն է, որ փողոցում քայլում ես, կարող ես հանդիպես հայտնի աստղերի, Լեոնարդո Դիկապրիոին, Բրադ Պիտին, Ալ Պաչինոին, Արմեն Չիկին։ Արենա, ինչեր ես խոսում։ Իրանք 4-ով երբեք իրար հետ չեն քայլում։ Աղջիկների, իսկ ես երազում եմ գնամ Magic Mountain-ի։ Ես այդ վախենալուց հաճույք եմ ստանում։ Մաշա, դու հաճույք ես ստանում, իսկ մնացածը շաքար։
Կարող է դու էլ ես ուզում շաքար ստանաս այդ ցոգոլ։ Բայց ես անպայման գնալու եմ Անդի աստղի հետ նկարվեմ։ Գիտեք ինքը ինչ սուպեր զվիեզդա է, դա ֆիգո ֆանատներ ունի։ Ջայլոց, ասում եմ, եկել ենք Ամերիկա ծանոթանում ենք ստեղի հայերի հետ, հետո համերգներով գնալու ենք Ֆրանսիա, Բելգիա, Հոլանդիա, Ռուսաստան, ծանոթանալու ենք ընդեղի հայերի հետ։ Բայց փյուրք երբ են գնում, որ ծանոթանանք ընդեղի հայերի հետ։ Սյունիքի 7 միլիոն մարդ կա։ Լիլի, սփյուրքը երկիր չի, հասկացությունը։ Հա, ոնց որ գողական է։ Լիլ, ասում եմ, չես ուզում գնաս Սիլիկոն Վալին տեսնես։ Դե գնաս մայր գործարանը տեսնես, ծանոթանաս։ Էմի ջալոց, Տոմա, քեզ էլ չեր խանգարի Սիլիկոն Վալիը տեսնեիր։ Մաշա, իսկ քեզ չեր խանգարի գոնը մեկ անգամ ներքև նայելուց ոտքերիդ մատները տեսնեիր։ Ցեց որ խոսում ենք, ոչ մեկս էստեղ չենք մնալու, հետ ենք գնալու։ Դուք ավելավա մտածեքով ինչ հատ անելու։ Զար, Զար, ուրեմն մոլում մի հատ պայուսակների խանութ կա, մի հատ պայուսակ եմ հավանել, կակրազ վրան չիփ չկա, էդ եմ տանելու։ Հետո կմտնեմ Victoria's Secret-ը, ներ մի հատ կուզեմ։ Սոնա, ի՞նչ ես խոսում։ Էդ սենց թենց։ Ես նկատի ունեմ Հայաստան, ի՞նչ ենք տանելու։ Ես հայկական կոնյակ եմ տանելու։ Արենա ջան, ի՞նչ ես Հայաստան հայկական կոնյակ տանում։ Դե վերեցի չծախվեց, ստիպված հետ եմ տանում։ Դե դու էլ բարեկամներիդ նվիրի։ Ես էստեղ բարեկամներ չունեմ, եթե դուք ունեք, ասեք իրենց ծախեմ։ Ես էլ չունեմ։ Չկա, չունենք։ Չունեք, որովհետև ոչ մի նորմալ մարդ բարև ձեզ։ Ոչ մի նորմալ մարդ չի ուզի ձեր նման բարեկամ ունենա, այ iPhone 5-ի ֆանատներ։ Հələ տեսեք ով է խոսում է։ Մի մարդ, ով նոր աղունիկից անցել iPhone-ի։ Ինչ շատ հետաքրիր է, Լուիս ջան։ Գալուց պասպորտ կոնտրոլում աշխատողները հոտնկայս չկանգնեցին, չծափահարեցին։ Ինչի՞։ Որովհետև Ամերիկայի միացյալ նահանգներից մեծ ես։ Ես զարմանում եմ։ 12000 կիլոմետր թռել եկել եք ստեղ, որ հիմա էլ էս մարդկանց կյանքը ուտե։ Ես էլ եմ շատ զարմանում, 12000 տարի ապրել ես, որ մեր կյանքը ուտես։ Լսի այ կայոտ, ես ձեր կյանքը կյանքում չեմ ուտի, որովհետև ես անիմաստ ու անհամբաներ չեմ ուտում։ Լավ, ես էլ սա հեչ։ Գալուց գնացիր, տեսար թորների, ծորների, կորների։ Զարա, հանգստացի, ես թոր չունեմ։ Լավ էլի, Լուիս, ոնց էլ չլինի մեծերի մանկապարտեզում մեկին կունենաս։ Լուիզա, եկած չեկած մեզ վիրավորում ես, հերիքա էլի, ամոթա, վերջ-վերջո Ամերիկայում ենք։ Բայ, Ամերիկայում ենք, I'm so sorry, stupid dams. Արինա, Արինա, դու անգլերեն լավ ես հասկանում, ի՞նչ ասես, Լուիզա։ Ասես stupid zibili. Մաշա, Մաշա, դու ռուսերեն լավ ես հասկանում, ի՞նչ ասես, Արինա։ Ասաց տուպոյ դեպիլներ։ Հերիքա մեզ վիրավորես, լուզեր ներսիսը։ Լավ, Սոնջան, ինչքան ուզումա թող վիրավորի, իրենց վիրավորանքը օրշնանքը։ Մեկա երկու տարի բան ա մնացել։ Լսեք այ Մակդոնալդսի թիփեր։ Դուք մոռանում եք, մենք հրեշտակների քաղաքում ենք, ոչ թե հրեշների։ Ես զարմանում եմ, ոնց են դեսպանատանից ես օքեյ խփել։ Ես էլ եմ շատ զարմանում, քեզ ոնց են դեսպանատան օքեյ խփել ժայռի կտորի վրա։ Բարև ձեզ աղջիկներ։ Բարև։ Լավն եք, ո՞նց եք։ Լավ, լավ։ Լավ եք, լավ եք։ Այսօր ինչի մասին է ձեր discussion-ը։ Դե, կարջան, խոսում ենք, որ ստեղ մնանք, ինչով ենք զբաղվելու, ո՞նց ենք փող աշխատելու։ Ի։ Ինչ մնալ, Սոնա, ինչ ես խոսում, տենց բան չի կարալի, ո՞տ խայտառակ ոչեք, հենց հիմա պասպորտները տվեք ինձ, հենց հիմա, բոլորդ։ Կարջան, մեզ մոտ չի, դիմել ենք social security։ Հիմա էլ այդ տասով քեքով ենք։ Լուիզա, մեջների adekvat-ը դու ես, հենց հիմա պասպորտը տուր ինձ։ Կարջան, դե extraordinary case-ով lawyer-ի մոտ ա։ Ինչ եք խոսում, ես այնց infarct խփի։ Կակրաս, գիտես ինչքան փող կքերես medical insurance-ով։
Երեխեք, տենց բան չի կարելի, դուք հասկանում եք, հայ։ Էս ձերդ ի՞նչ է եղել։ Դա ծանոթ ունեմ ստեղ, տենց ավարիա դասավորեցինք, ասի մեր 2 կոպեկ էլ ես քերեմ հետը ստանեմ Հայաստան, բայց այդ կապ չունի, հիմա գնացեք պատրաստվելու, մնացածի մասին հետո կխոսենք։ Արագացրեք։ Կար, կար, Կարեն։ Համար ջան, ասեմ կարողա երկրորդ ձերդը ես ջարդեմ։ Որ ավելի շատ փող աշխատես։ Չէ, Մար ջան, երկրորդ ձերս որ ջարդես, ես չեմ կարա քեզ դիմադրեմ, ցավը տան։ Գնա պատրաստ։ Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shant Digital TV հավելվածով տեսադրանի հնարավորությամբ։ Իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Viva MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև փետրվարի 29-ը ներառյալ առանց ՖԹԹ մեգաբայթ հեռարձակելու և հավելյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի 2 հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել քեչափ հնարավորությունից։